Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Հարգելի գործընկերներ, վերսկսում ենք մեր աշխատանքներ ընդմիջումից հետո, բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը պետք է շարունակի պատասխանել պատգամավորների հարցերին, նա ներկայացրեց առաջին թեկնածուին, ընդմիջումից հետո առայժմ պարոն Վարդազարյանը դեռ չի վերադարձել ազգային ժողովի նիստերի դահլիճ, մի փոքր ժամանակ տանք պարոն Վարդազարյանին հասնելու դահլիճ։ Պարոն Վարդազարյան, միանգամից հրավիրում եմ ամբիոնի մոտ։